Քննությունը ընդհանում վստահեցրել է, որ դավաճանները կպարզվեն, կարծում եք դեռ պարզ չեն։ Գերագույն գլխավոր դավաճանը նստած է կառավարության շենքում, իսկ Արգիշտի Քարամյանը դրա բոլոր փաստերը հիմքերը ունի, այդ թվում նաև հիշում եք, կա պետական դավաճանության հիմքերով դինված գործեր, եւ եթե դավաճանը փնտրում, գլխավոր դավաճանի տեղը ինքը լավ գիտի, եթե ունի այդքան համարձակություն, թող գնա եւ բաց այդի։ Այսքան որ ինքը դավաճանի կամակատարն է, պարզա չէ, որ ինչ ընթացք ունենալու է ամեն ինչ։ Խոսել եք Գյուրջարությունից, ասել եք, որ հիմա էլ կա։ Իհարկե կան։ Նիկոլը իր շրջապատը։ Գիտեք, ամեն ինչ այնքան պարզ է, այս անիմաստ է, էլի մտնել ես արդեն շարունակ ես զրույցների մեջ։ Ամեն ինչ պարզ է, ամեն ինչ հստակ է։ Հայաստանի Հանրապետության իշխանության ղեկին գտնվում են, անսրբություն, անհայրենիք, թրկապատակ մի խունտա, որը հետևողականորեն մեր ջարդելով մեր երկրի դիմադրողականությունը, շարունակելով թշնամու քաղաքականությունը, զիջում է ամեն ինչ։ Մնացածը էլ այս ընթացքում վրա ինչ կփորձեմ բարթել, ինչ հիմնավորումներով, ինչ քայլերով, դա արդեն երկրորդական է, պետք է հասկանանք ոնց ենք ազատում սրանց։ Պարոն Սաղաթելյան, ինչ որ այս խաղաղության, այսպես կոչված խաղաղության փաստաթղթի ստորագրման գործընթացը ինտենսիվացել է, հա՞, Բրյուսելում պետք է հանդիպեն Ալիևն ու Փաշինյանը, հետո դրանից հետո Քիշնևում պետք է հանդիպեն նրանց միանան Շոլցն ու Մակրոնը, հա՞, այս ինչ պրոցեսներ է գնում, ինչու այսպես ակտիվացել, ձեզ գուցե ինչ որ բան է ստորագրվելու մոտ ապագայում։ Մենք անց տարի այս օրերին ենք այդ մասին խոսում, որ եթե օրվա իշխանությունը տեսնի չկա դիմադրություն եւ ստորագրի, հասկանա, որ կարող է ստորագրել նոր կապիտուլացիա եւ մարսել, ինքը ստորագրելու։ Ակնհայտ է, որ թշնամական պետությունները շտապում են, որպեսզի իրենց ձեռքում ունենան մի փաստաթուղթ, որտեղ հայկական կորուստները այլևս կլինեն անդառնալի։ Սա է թշնամու շտապողականությունը, եւ ակնհայտ է, որ իշխանությունը տուրք է տալիս այդ ամեն ինչին։ Խնդիրը շատ հստակ է, խաղաղության հասնելու միակ ձևը եւ ճանապարհը նոր պատերազմին պատրաստ լինելն է։ Շարունակ զիջումներով մենք երբեք խաղաղություն չենք ունենալու։ Այս իշխանության պարագայում մենք ունենալու ենք նոր կապիտուլացիա եւ նոր պատերազմ։ Կունենանք այս գիտակցությունը, կարողանանք մեր ժողովրդին համախմբել եւ բացատրել, ինչ խնդրի առջև են կանգնած։ Օրվա անդիմությունը կգտնի իր մեջ այդ պատասխանատվությունը, կհամախմբվի օրակարգի շուրջ, դուրս կգանք այս իրավիճակից, չէ՞, կկորցնենք ամեն ինչ։ Պարոն Սաղաթելյան, ինչու իշխանականները չայցելեցին այսօր Եռաբլուրս ձեզ։ Որտեղ իրենք էս Եռաբլուրի հեղինակն են։ Ամոթ չունեն իհարկե, բայց իրենք էս Եռաբլուրի հեղինակն են։ Եվ որևէ կերպ դա կասկածի տակ դնել հնարավոր չի։ Նիկոլ Փաշինյանը անգամ, հա, ուղերձ չխայց, անգամ երկրապայի օրվա կապակցությամբ հավանաբար Ալիևը, Էրդողանը այդ պահանջն են դրել։ Չեք հասկանում այդ մարդը որտեղից է ղեկավարում, այդ մարդու պուլտը ու ձեռքումը։ Այնքան ակնհայտ է ամեն ինչ։